Սիրելի հետևորդներ, ողջույն բոլորին, Մայր Հայաստանը հերթական տպավորիչ միջոցառումը իրականացրեց, այս անգամ հոգևոր մայրաքաղաք Գյումրիում, որից հետո մեկնարկել է Մայր Հայաստանի երթը Էջմիածին քաղաքով։ Մայր Հայաստանը արդեն երրորդ քաղաքում, Հայաստանի հոգևոր մայրաքաղաքում է նախընտրական քարոզչության մասնակցում, ինստիտուցիոնալ առումով մենք անցնում ենք դասական ճանապարհ, թիմերից մոտենալով դեպի համապետական ընտրություններ։ Խնդրեմ, երթը գլխավորում են Ադրանիկ Թևանյանը եւ վաղարշապատի մեր համապատասխանական ցուցակի առաջատարներ Գրիշա Հարությունյանը եւ Դավիթ Կարապետյանը։ Խնդրեմ, տպավորիչ թվով մասնակիցներ ունի երթը, եղանակն էլ շատ բարենպաստ է եւ մայր տաճարը, մայրաթոռը մեր որդիական հնազանդության դրսևորմանն է արժանանալու։ Պիտի ասենք, որ այս շատ բարդ եւ ոչ միանշանակ ժամանակաշրջանում եւ միահյուսվել են քաղաքական, արտաքին քաղաքական մարտահրավերները, ինչպես նաև մայրաթոռի նկատմամբ իշխանությունների սանձազերծած այս հետապնդումները, այս կարևոր ժամանակահատվածում մենք պատասխանատվություն ենք ստանձնում եւ վաղարշապատություն, Էջմիածնեցուն, խոշորացված համայնքի բնակիչներին, որի մեջ մտնում է 17 գյուղ, Ոսկեհատ գյուղի բնակիչներին առաջարկում ենք ռեալ այրընտրանք, որպեսզի քաղաքացիական պայմանագիրը Էջմիածնում չկարողանա վերարտադրվել եւ այդ առումով մեր թիմը շատ կուռ է, շատ ուժեղ է, շատ ներկայանալի է, երիտասարդ, ավյունով լի, մոտիվացված, պատասխանատու եւ ամենակարևորը էջմիածինցիների հետ ոչ վարչական լծակներով անմիջական կոնտակտի գնալու լիարժեք կողմնակիցն է։ Այդ առումով մեր միջոցառումը շատ տպավորիչ է, շատ լավ էներգետիկա ունի, ավանդույթները պահելով մենք նաև երկ նախընտրական ձոնեցինք Էջմիածին եւ էջմիածինցիներին։ Պարոն Թևանյան, մեր հետևորդներին երկու խոսք ասեք։ Վաղարշապատներին կոչ եմ անում անպայման մասնակցել ընտրություններին։ Մեր երկի մասին խոսեց պարոն Սուքիասյան, ես ձեզ ասեմ, որ կրկներքը բավական ոգևորող է, շատ հեշտ է, կարող եք քաշել ձեր հեռախոսների մեջ եւ որպես զանգ դիտարկել այն եւ մասնակցելով ընտրություններին դուք կարող եք այս իրավիճակը փոխել եւ ձեր կյանքն փոխել։ Միացիր, որ փոխենք։ Շնորհակալություն։ Այժմ մենք ծաղիկներ ենք խոնարհում։ Մենք ծաղիկներ կխոնարհենք, այնուհետ կշարունակենք։ Այսինքն ոնց թեքում։ Երթով կային։ Սիրելի հետևորդներ, ինչպես նշեցի, հրաշալի փառահեղ եղանակ է, շատ տրամադրող, շատ դրական էներգետիկա տվող, խնդրեմ մեր կողմնակիցները նույնպես ծաղիկները խոնարհում։ Հուշահամալիրը նվիրված է հայրենիքին իրենց պարտքը կատարելիս նահատակված մեր նվիրյալներին, նվիրյալների հիշատակին։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի էջմիածինցիներ,
Հայաստանի ամեն անկյունում իշխանությունը պետք է զգա դիմադրություն եւ իր քաղաքական եւ նաեւ ոչ քաղաքական նպատակների դեմ լրջագույն հակազդեցություն, այնպես որ միացեք մեր պայքարին, միացեք որ փոխենք մեր երկրի ապագայի պատասխանատվությունը յուրաքանչյուրիս վրա է։ Այս պահին այսքանը, բոլորիդ շնորհակալություն, ելի կապի մեջ կլինենք, շնորհակալություն։